Ձեր դիտարկմամբ արդյոք պատերազմի ելքը որոշված է։ Այո, եթե ես դնում եմ իրողությունների դեպքերը այսպես իրար հետևից, հա, որ ինչ նպատակ էր հետապնդում ներկա իշխանությունը, եւ ի սկզբանե մենք ասել ենք դա ընտրություններից անմիջապես հետո փետրվարի 26-ին, եթե հիշում եք, հայահավաք հայտարարեցինք եւ ասացինք, որ այս իշխանությունները եկել են պատերազմով հողեր հանձնելու։ Ինչու պատերազմով, որպեսզի մեղքը գցեն ժողովրդի վրա։ Եվ նաև իհարկե խորհրդարանական երկրի այդ կառավարման այդ մեթոդը ի սկզբանե միջև դեր Նիկոլենց գալը արդեն սխալ էր, որովհետև այդտեղ պատասխանատվությունը մի մարդուց ընկնում է։ Հիմա ոնց է Նիկոլը ասում, չէ՞, ժողովուրդը։ Ժողովուրդը չկրվեց, ժողովուրդը չգնաց, ժողովուրդը չարեց, ժողովուրդը չպահեց։ Հեշտացնում է իրանց գործը գցելով ժողովրդի վրա։ Մի մարդ գիշերը նստում է, ստորագրում է կապիտուլացիա եւ ասում է ժողովուրդն է։ Իր բացատրությունից եւ դեպքերի իրողություն դեպքերի հաջորդականությունից ես հասկացա, որ իրան կոնկրետ քանակ զոհեր էր պետք, որպեսզի դա անի։ Եվ նա այդպես էլ ասում է, պարզ ասում է, այդ ժամանակ չդադարացեցի, որտեղ ժողերի թիվը քիչ էր, որովհետև այսպես, որովհետև այնպես, այսինքն ի՞նչ ա ուզում ասի, որ իրան պետք էր կոնկրետ քանակի զոհ, որպեսզի վախացնի ժողովրդին, բայց ի՞նչ է կարծում, պետք է ասի, ես դավաճանել եմ։ Նա պետք է ասի, որ ես կանխամտածված եկել եմ, ի սկզբանե որոշել եմ, հայտարարություն եմ արել այնպեսի, որպեսի այնպեսի հայտարարություն եմ արել, որպեսի այդ բանակցությունները չեղարկվեն։ Այդ ամեն ինչը արելա ինքը, ասելա մի բան, արելա այն ինչ որ մենք ասում ենք անելու է, եւ դա տեղի ունեցավ։ Եվ դա տեղի ունեցավ, հիմա է շարունակվում այդ ծրագիրը, ծրագիրը չի ավարտվել։ Կտոր, կտոր, մաներ, մաներ, այսպես հիմա որ կարծում են, որ ասում ենք թուրքերը գալու են ձեր տուն, դուք կարծում եք թուրքերը զորքով են գալու։ Թուրքերի զորքը զենքով չի լինելու, սահմաններ է բացվելու, առևտրականներով լցվելու են, ոնց որ եղել է, մոռացել եք 400-ից 500 հազար թուրքեր ապրում Հայաստանում, Սևանի աչափում մի հատ հայ չկար ապրող, բացի Կարմիր քաղաքից, Վարդենիսի 29 գյուղերից 27-ը թուրքեր էին ապրում, Մասիսում, հա, Հանքավանի շրջանում, որտեղ ասեմ, դո Երևանում քանի հատ ադրբեջանական դպրոց կար։ Այդ նույն ծրագիրը հետ են բերելու, հիմա այսինքն այսօր ասում են, որ արդեն տեսեք, բաց հայտ ասում են իրանք, որ ինչ գործ ունեիք, գնացել էիք ադրբեջանական հողում, տուն էիք սարքում ադրբեջանական հողում, ու ոչ ոք իրանց չի ասում, բա որ դու եկել էիր, ինչի՞ չէիր ասում, որ դա ադրբեջանական հողա։ Բա որ դու հայտարարություն էիր անում, ասում էիր Արցախը Հայաստանա եւ վերջ։ Այսօր ինչ ես դու ասում, Արցախը ադրբեջանա։ Բարձ ասում են, չէ, իր հետի ուրեմն կուսակիցները եւ այլն ասում են, որ Ադրբեջանն ա եղել։ Ինչ է գնացել ճանապարհը ադրբեջանով սարքել։ Ես չգիտեմ ինչ թմբիրի, ինչ գիպնոզ են արել այս մարդկանց, որ չեն տեսնում այդ վտանգը։ Հիմա ես ասում եմ, թուրքը վաղ գալու է ձեր տուն։ Եթե թուրքի գալու է առևտրականա գալու, գալու են 90-94-ին էլ, հիշում եք, եթե սկզբից մի պահ ամբողջ թուրքական բիզնեսները լսվեցին Հայաստան, կաուկի խանութներով եւ այլո եւ այլ։ Միջև այսօր ուրեմն շուկաներում թուրքական բանջարեղեն է վաճառվում, ադրբեջանական միրգա, որով հունվարի 1-ից այլևս թուրքական ապրանքներ չի հիմա։ Հա, թուրքական ապրանքներ մեկ չեն կարաբերենք, բայց թուրքերը կարողանան հետո բերել, հիշեք ասածս, հետո սահման են բացելու, հետո բարի դրացիական։ Ես որ պլանը ասում, ասինքն դուք ինձ ասում եք մի բան, որ ինչ ասել են, հակառակը արել են։ Հիմա եթե դա ասում են, ես արդեն պարզ հասկանում եմ դրա հակառակը, որ ավելի վատ է լինելու։ Ընդհակառակը մեր ապրանքները, ինչի մասին է խոսքը, եթե մենք այսօր անդունդ ենք գնում, տնտեսապես են գնում անդունդը, երեք հացը թանկացավ, վաղը էլեկտրաէներգիան է թանկանում, եթե արդեն չի թանկացել, ամեն ինչն էլ թանկանալու է, հետո ասելու են, գիտեք ինչ կա, ուզում եք ապրեք, ուզում եք հաց ուտեք, պետք է այս սահմանը բացենք, պետք է թուրքերը գան, մեր հարևաններն են, պետք է ադրբեջանից բանը, լոլիկն ու բանը բերենք, ընդեղինը լավն է, եւ այլն, եւ այլն։ Արդեն իրանք հայտարարում են մեր հողերը Ադրբեջան։ Արդեն մարդկանց տներից հանում են, ասում են գնացեք, սա Ադրբեջանը, իրանք էլ ասում են, դե ճիշտ են ասում մարդիկ, Ադրբեջանը ինչի՞ եք վրդովում, ինչի՞ ես գնացել տուն սարքի Ադրբեջանում, Երևանի Որոտանի ուրեմն բնակչում, որ ասում են, ինչի՞ ա գնացել Ադրբեջանում տուն սարքել, հիմա էլ, այսինքն այս մարդիկ ի սկզբանե գալուց համարել են դա Ադրբեջան, եւ մեզ խափել են, ժողովրդին խափել են, իսկ ժողովուրդին ասեմ,
հիպնոսի մեջ է, երևի հիպնոսի մեջ է։ Եթե ժողովրդին խաբել են, հիմա ժողովուրդը չի գիտակցում ու փողոց դուրս չի գալիս։ Տեսնում ենք արդեն շաբաթներ շարունակ քանե հավաքներ են լինում, բայց ժողովրդի թիվը չի ավելանում, ժողովուրդը չի միանում դիմությանը։ Տեսել եք եւ լսել եք, որ ես գալիս եմ բոլոր հավաքներին, բայց նաեւ քննադատում եմ այն ինչ որ արվում է։ Որտեւ ես որպես քաղաքացի գտնում եմ, որ այս ձևով, հա, հիմա մենք այստեղ գոռում ենք Նիկոլ Դավաճան, հա, դա ոչինչով չի ազդում Նիկոլի եւ իր կառավարության անդամների վրա, որոնք հիմա նստած ինչ որ մի էլի հակահայկական բան որոշում կայացնելու են։ Միգուցե հերոստացույցի առաջ ուրիշ բան է դա հնչում, բայց կոնկրետ իրանց հավաքներից հետո մենք տեսնում ենք, որ այսօր նոր ինձ ասեցին, որ 12 տուն Գորիսից, հա, հանձնվելա, ասենք, Ադրբեջանին։ Ես չգիտեմ որտեների մասին է, ուղակի ստեղ լսեցի այդ հայտարարությունը, նա երևի Ադրբեջանի այսօր նախագահի իրանց ծնունդն է, երևի հերթական նվերն է։ Վաղը մյուսօր նույն այդ սաման GPS-ով սաման են գծում, դուք դրա ողբերգության աստիճանը հասկանում եք։